Փաստորեն եկար։ Բա հո տանը չէի մնալու, դասի եմ։ Դե լավ, էլ մի։ Նամակս տեսել ես ու պատասխանդ արդեն պարզ է։ Կսպասեմ քեզ։ Ի՞նչ ա խոսում։ Արման ջան, դե արի։ Եկա, պարոն Սարոյան։ Ես ձեր տան մոտ եմ։ Ու հիմա եթե դուրս գաս տնից, ուրեմն կհաշվեմ, որ հետս ըմպիչում անելու հրավերը ընդունել ես։ Ու ասեմ, որ քո համար էլ ա կարևոր էս մեր խոսակցությունը։ Եթե դուրս չեկար, ուրեմն էլ չեմ անհանգստացնի քեզ։ Հա, բայց ոչինչ, որ ես նամակը չէի կարդացել։